Բարև ձեզ հարգելի բարեկամներ, Սփյուռքի ձայնը հեռուստահանդեսը դարձյալ ձեզ հետ է։ Այսօրվա մեր հաղորդումը ուզում եմ սկսել ձեզ ներկայացնելով Հայաստանի առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի հետ մեր արած հարցազրույցը։ Նախարար Թորոսյանը Նյու Յորքում էր գտնվում մասնակցելու համար Միացյալ Ազգերի կազմակերպության 73-րդ նստաշրջանի առողջապահական գիտաժողովին, նվիրված ոչ վարակիչ հիվանդությունների, հիմնականում տուբերկուլոզի խնդիրներին։ Իր ելույթում նվիրված հայաստանյան խնդիրներին առողջապահության նախարարը մասնավորապես ասել է. In Armenia, the health reforms have led to dramatic decrease in TB new cases in recent years. But TB remains one of the major public health issues. The number of TB incidence cases in our country increased during the 90s, but in 2000s the situation stabilized, and in the last 10 years Armenia managed to nearly halve the number of new TB patients and decrease the mortality by more than 3 times. Nevertheless, new and relapsed TB case notification is still high, while the treatment success rates are low, equaling 81% for drug-sensitive and less than 50% for drug-resistant TB cases. Armenia is in the number of the countries of WHO European region with high burden of drug-resistant TB. Overall, about 30% from the total number of TB patients under treatment are suffering from this form of the disease. The National TB Strategy of Armenia complies with the WHO End TB Strategy, confirming our commitment to fight TB on national level. By TB treatment policy was complemented in 2015 by piloting and then introducing new, less toxic and more effective TB drugs. The use of better drugs following the WHO guidance for optimal uptake and responsible use of them was a major step forward for our country. The TB treatment is universally accessible, provided free of charge for all patients, and shortages in drug supply do not happen anymore. This is acknowledged by the WHO European Regional Office as an example of best practice. Owing to the international support, new models of care have been introduced, such as home treatment of patients with extrapulmonary TB and treatment of new smear-negative drug-sensitive patients with pulmonary TB with the involvement of their family members. Armenia has introduced new financing mechanisms for hospital TB services with updated hospitalization and discharge criteria. It resulted in significant drop in hospital admissions, a reduction of nearly 60% in 10 years. They also markedly reduced the length and cost of hospitalization without affecting the rates of successful treatment. Fast PCR diagnostic methods were introduced in all regions of the country, including penitentiary system. We are focusing our efforts on stopping the spread of drug-resistant TB forms and eventually eliminating TB in Armenia through strengthening of the PHC and outpatient care systems. We acknowledge the need of increased and sustainable financing of the sector, continuous capacity building of healthcare providers, elimination of stigma and discrimination, as well as persistent public awareness raising for effective prevention, early detection and successful treatment of the disease. Confidently, the fight with TB as well as HIV and AIDS and hepatitis requires new tools, more research and innovation at global level, as well as intersectoral collaboration and collective actions of government, civil society, international partners, and of the patients themselves. Ladies and gentlemen, Armenia confirms its commitment for realization of joint actions in line with the Sustainable Development Agenda to end TB epidemics in the country by 2025. I thank you for your attention. Պարոն նախարար, նախ ուզում եմ ողջունել ձեզ այստեղ Նյու Յորքում։ Ինչ տվեց ձեզ Հայաստանի առողջապահությանը ձեր ներկայությունը այս ֆորումին։ Այս տարի առաջին անգամ տեղի է ունենում տուբերկուլոզի գծով բարձր մակարդակի հանդիպումը ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի շրջանակներում եւ երրորդ բարձր մակարդակի հանդիպումը ոչ վարակիչ հիվանդությունների մասով տուբերկուլոզի հետ մեկտեղ նաև քննարկվում էին միաբձիահի խնդիրները եւ հեպատիտների խնդիրները եւ երկրները ներկայացնում են այս վեհաժողովի ընթացքում թե իրենց ձեռքբերումները, թե խնդիրները, ինչպես նաեւ լսում այդ խնդիրների լուծման ճանապարհները, վերցնելով օրինակներ այլ երկրներից։ Մենք ունեցանք բազմաթիվ հանդիպումներ թե բարձր մակարդակի, թե ուղղակի երկխոսություններ տարբեր երկրների առողջապահության նախարարների հետ, միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների հետ։ Եղան նաև պայմանավորվածություններ հետագա ծրագրերի շուրջ տուբերկուլոզի, միավի, ձիահայի, ինչպես նաև ոչ վարակիչ հիվանդությունների դեմ պայքարի։ Այս մակարդակի հանդիպումները կարևոր են նրանով, որ քաղաքական հստակ մեսիջներ են պարունակում,
թե երկրների ղեկավարների կողմից, թե առողջապահության նախարարների կողմից, որոնց տակ հետո դրվում են կոնկրետ ծրագրեր, ֆինանսավորում, ժամանակացույց ու պարբերաբար տեղի ունեցող նման վեհաժողովներում արդեն ամփոփվում են եղած արդյունքները։ Մենք այս անգամ ներկայացրեցինք Հայաստանում մոտ վերջի 10 տարում տեղի ունեցած փոփոխությունները տուբերկուլյոզի մասով, միավձիահի մասով, ունեցած մեր ձեռքբերումները, ինչպես նաև խնդիրները եւ ոնց ենք պատկերացնում այդ խնդիրների լուծումը։ Կարծում եմ արդյունավետ էր շատ եւ երկրների մասնակցությունը նման վեհաժողովների, այսինքն վեհաժողովների ժամանակ տեղի ունեցող հանդիպումներին շատ կարեւոր է։ Օգտվելով այս բացառիկ առիթից, որ հանդիպում եմ Հայաստանի առողջապահության նախարարին, ուզում եմ մի քանի հարցեր տալ ոչ վերաբերվող այսօրվա ՄԱԿ-ի խորհրդաժողովին։ Ինչպիսի ծրագրեր ունեք հատկապես շրջանների, հատկապես գյուղերի բնակչության առողջապահության իմաստով։ Խնդրեմ, իհարկե կապ չունի առիթը, ես միշտ պատրաստ եմ պատասխանել Հայաստանի առողջապահությանը վերաբերող հարցերին։ Տեսեք, մարզային առողջապահությունը իհարկե մեր առաջնահերթություններից մեկն է եւ ես կարող եմ ասել, որ բավական աշխատանք արդեն տարվել է եւ շարունակում է տարվել հիվանդանոցների կառուցման տեսանկյունից, այսինքն մենք հենց հիմա 3 հիվանդանոց ունենք այս տարի արդեն հանձնելու շահագործման, դա Արտաշատի բժշկական կենտրոնն է, Սևանի եւ Վանաձորի, ինչպես նաեւ եւս 2 հիվանդանոց արդեն որոշված է, որ կառուցվելու են, դա Մարտունու հիվանդանոցն է եւ Վայոց ձորի հիվանդանոցը։ Պլաններում կան նաեւ մոտ 5-6 հիվանդանոցների կամ կապիտալ վերանորոգման կամ կառուցման աշխատանքներ, իհարկե, բայց միայն շենքային պայմանները բավարար չեն լավ առողջապահություն ունենալու, դրան պետք է գումարվի նաև կադրային հարցը, այսինքն լավ բուժանձնակազ պետք է ունենանք եւ սարքավորումներ։ Բուժանձնակազմի մասով խնդիրները շարունակական են եւ ես կարող եմ ասել, որ դրանք միշտ արդիական լինելու, այսինքն բժիշկների վերապատրաստումը եւ հիմնականում բացի լրացումը, քանի որ մենք մարզեր ունենք, որտեղ որ կոնկրետ մասնագետներ պարզապես չկան։ Ու մենք հիմա ունենք օրինակ նպատակային կլինիկական օրդինատուրայի ծրագիր, երբ որ բժշկականի ուսանողները սովորելով պետական պատվերի շրջանակներում օրդինատուրայում պարտավորվում են 5 տարի աշխատել մեր իսկ կողմից նշանակված տեղում։ Այս տարի օրինակ արդեն մի քանի հոգի նշանակվել են, արդեն ավարտած այն հիվանդանոցներում, որտեղ օրինակ չկա էնդոկրինոլոգ եւ էնդոկրինոլոգը նշանակվում է հենց այնտեղ։ Սարքավորումների հագեցվածության մասով էլ կարող եմ ասել, որ մենք ունենք լավ մարզային հիվանդանոցներ, որոնք գրեթե ոչ մի բանի կարիք չունեն։ Ունենք մարզային հիվանդանոցներ, որոնք ունեն շատ բաների կարիք եւ դրանք ընթացիկ ձևով ենք փորձում լուծել, թե տարբեր նվիրատվությունների միջոցով, թե պարզապես հիվանդանոցի ֆինանսական հոսքերը այնպես կառավարելով, որ նրանք կարողանան իրենց տնտեսությունների հաշվին գնել այդ սարքավորումները։ Ինչ ծրագրեր կան բարելավելու, ինչ ծրագրեր կան փոխելու կրթական համակարգը բժշկական համալսարանում։ Արագ պատասխանելուց եթե լինեմ, կարող եմ ասել, որ սկսած բժշկական համալսարան ընդունվող ուսանողների թվից կարիք ունենք վերանայելու, այսինքն այդ թիվը պետք է քչացվի միանշանակ, վերջացրել այդ ուսանողների անցնող բժշկական ծրագրով, որը պետք է վերանայվի եւ համապատասխանեցվի միջազգային ստանդարտներին, ինչպես գիտեք, բժշկական համալսարանը գտնվում է կրթության նախարարության ենթակայության տակ եւ մենք ինտենսիվ եւ ամենօրյա աշխատանք ենք տանում հենց կրթության նախարարության հետ իմ նշած 2 ուղղություններով էլ, բայց պետք է հասկանանք, որ այդ ամենը արագ չի կարող լինել, քանի որ շատ ռիսկեր է պարունակում, օրինակ նույն ուսանողների թվի կրճատումը դա կբերի ուղղակի ֆինանսական խնդիրների համալսարանի մոտ կամ ծրագրերի վերանայումը իրենից ենթադրում է նաև բժշկական դասախոսների վերապատրաստում, դասագրքերի վերաթողարկում կամ պատրաստում, բայց միանշանակ է, որ այդ ուղղությամբ պետք է գնանք, այլապես այո, մենք ունենում ենք լրիվ հակառակ պատկերը, շատ շրջանավարտներ, բայց ոչ այնքան բարձր որակի։ Իհարկե դրանց մեջ կան նաև համաշխարհային մակարդակի, այսինքն մասնագետներ, որոնք աշխատում են նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ոչինչով չէ զիջում ամերիկյան բժիշկներին, բայց ամեն դեպքում, եթե միջին որակ հասկացություն դնենք դրա տակ, այն պետք է բարձրանա։ Պարոն նախարար, շնորհակալություն նախ այս հարցազրույցի համար, նորանոր հաջողություններ եւ մեկ անգամ եւս ուզում եմ շեշտել, շատ ուրախ եմ ձեզ հանդիպելու Նյու Յորքում։